Երկչոյի Սիրուշոն, ով այս օրերին ընտանիքի հետ գտնվում է Միացյալ Նահանգներում, Instagram-յա story հատվածում տեսանյութ էր հրապարակել, որտեղ նա պարում է մեքենայի մեջ։ Տեսանյութից պարզ է դառնում, որ երկչուհին բարձր տրամադրություն ունի։ Նշենք, որ Սիրուշոն գրառում էր կատարել օրերը Սիրեջում, գրելով, որ վերջին տարիներին ավելի է հասկացել, որ պետք է հասցնել ապրել, վայելել պահերը։ Վերջին տարիներին ավելի եմ հասկացել, որ պետք է հասցնել ապրել, այն էլ մեր իրականության մեջ, երբ չգիտես վաղը ինչ նոր ցավ կամ հիասթափություն է սպասվում։ Ինձ սովորեցնում եմ հնարավորինս վայելել պահերը ընկերներիս, հարազատներիս։ Հնարավորինս շատ ծիծաղել, շատ լցնել իմ ու շրջապատիս կյանքը դրականով։ Շնորհակալ լինել կյանքի բոլոր պահերի համար, գրել էր երկչուհին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։ Մոնտաժ Բյութի Սրահ։ Իվոլ նորագույն տեխնոլոգիան հատուկ ռադիոալիքներով խթանում է թևերի, որով այնի գոտկատեղի, հետույքի, ազդրերի և ոտքերի մկանների տեղային զարգացումը, ճարպային շերտի չեզոքացումը և մաշկի էլաստիկության վերականգնումը։ Արդյունքն ակնհայտ է ու տեսանելի։ Խորհրդատվությունն անվճար է։